Շնորհակալություն հարցիս պատասխանելու համար։ Այս հարցս ուղում եմ ձեզ, պարոն նախարար։ Կցանկանայի իմանալ, արդյոք դուք դրական եք տրամադրված եվրոպական եւ ամերիկյան հովանուներ քո բանակցություններին, կարծես Վաշինգտոնում եռակողմ հանդիպման եք շուտով հանդիպելու, թե ռուսական հովանուներ քո, թե երկուսին, եթե չգիտեմ, արդյոք դա հնարավոր է։ Շնորհակալ եմ հարցի համար, սիրով կպատասխանեմ։ Իրականում նախկինում մենք արդեն մի քանի անգամ առիթ ունեցել ենք անդրադառնալու այս հարցին, ներկայացնելու հայկական կողմի դիրքորոշումը, ստիպված եմ վերահաստատել, այն է, մենք հարթակների միջև տարբերություն չենք դնում, խաղաղության գործընթացը մեկն է և բանակցություններն էլ ըստ էության ընթանում են միևնույն խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ, դրա հիմնադրույթների շուրջ։ Մենք շնորհակալ ենք բոլոր մայրաքաղաքներին, որոնք հարթակ են տրամադրում, փորձում են կամրջող դեր խաղալ այս գործընթացում, բայց Հայաստանի համար առնվազն հարցը այդպես չի դրված, բանակցել Մոսկվայում, թե Վաշինգտոնում, թե Բրյուսելում, կրկնում եմ, բանակցությունները ըստ էության մեկն են, նույնն են։